Կան խոսակցություններ, որ դուք ունեք երեխա, ունեցել եք կին կամ ունեք կին, արդյոք ճիշտ է դա։ Ես մեծ սիրով կպատասխանեմ, ասեմ, որ այս հարցը դա նորություն չի, դա սկսել է 78 թվականից եւ այդ մասին դեղյակ են եղել ժամանակի վեհապար հայրապետը, որոնք զեկուցել են։ Ես ասեմ ամուսնացած չեմ, երբ ինձ ուղարկեցին 75 թվականի Մոսկվա ծառայելու իբրև առաջնորդ, նախորդին ես գիտեի, թե ինչպիսի դեպքեր են այստեղ տեղի ունեցել նախորդ հոգեորականների, ծառայող եւ ուսանողների հետ։ Ես չպիտի ուզենայի անդրադառնալ ովևէ մեկ հոգեորականի անձնական կյանքին, թող ամեն մեկը իր խղճի եւ Աստծո առաջ պատասխան տա։ Ահա եթե ես մնայի Հայաստանում կամ ինչպես Վանքում մայրաթորում էի ծառայում, այսպիսի քայլի ես չէի գնա, սակայն երբ իմացա, որ պետք է ծառայեմ Մոսկվայի պես մի քաղաքում, որտեղ կային բավականին լուրջ քայլագործուցիչ խնդիրներ, սիրել եմ մի հայուհու, այո, նա ապրել է Հայաստանում, ես Մոսկվայում ծառայելով, եւ 77 եւ 78 թվականին ծնվել են երեխաներ, կրկին անգամ շեշտում եմ ամուսնացած չեմ եղել, ես կապացուցեմ անհրաժեշտության դեպքում, թե Հայաստանի որ քաղաքի, որ գրասենյակը ԶԱԳՍ-ի իմ անձնական ձեռագրով գտիվում ճանաչելու այդ երեխաների հայրությունը, որովհետեւ նրանք անհայր չմնան իրենց անձնակրի կամ ծննդականի այսպես ասած։ Դա եղել է գուցե իմ մեղքը կամ կանոնների խախտումը իբրև գուսակրոն, դա եղել է 77-78 թվականներին, շեշտվում ես ապրել եմ Մոսկվա, նրանք ապրել են Հայաստանում, ես ունեցել եմ իմ ծառայությունը։ Եվ արդեն այդ 78 թվականին, երբ իմ գործունեությունը բավականին ակնհայտ էր մանավանդ Արմավիրի Սուրբ Եկեղեցու վերապացման աշխատանքով, խորհրդային այդ ծանր տարիներին 3 տարի պայքարելով ես վերաբացեցի Արմավիրի Սուրբ Աստվածածին եկեղեցու մեծ մասը, որ շաքարի պահեստ էր։ Եվ ահա այդ ժամանակ թեմական եւ եկեղեցական վարչությունները դիմել էին վեհապարին իմ եպիսկոպոսման հարցը։ Վազգեն կաթողիկոս այդ հարցը 82 թվականին քննարկում է եպիսկոպոսներով, որոնց թվում էին Եղիշե պատրիարք, Նեսես arczepiskopos, Շահե arczepiskopos եւ Սերոփե arczepiskopos Մանուկյան, եւ նրան հանձնարարված էր ինձ հետ այս հարցով խոսելու։ Ուրիշ հարցով այդ մասին երկար կբացատրեմ մեր ունեցած այդ խոսակցությունը, որից հետո 83 թվականին ինչ ձեռնադրեցին եպիսկոպոս, սակայն մնացի իբրև առաջնորդ եւ շարունակեցի իմ գործունեությունը եւ ահա 88 թվականի աշնանը ձեռնադրվեցի եպիսկոպոս։ Հետևաբար այդ բոլորը իմանալով իմ կյանքը, իմ գործունեությունը, վեհապարը եւ մյուս Պարսաշյան եպիսկոպոսները գտան, որ ես արժանի եմ ձեռնադրվելու եպիսկոպոս։